ցույց տուր նրան, որը ոչ խար է, ոչ այծ է։ Պատկերավոր ու գունավոր թվեր, տառեր, առարկաներ ու բույսեր կենդանիներ։ Հայալեզու այս խաղերում օգնում են զարգացնել երեխաների տեղեկություն ստանալու, վերլուծելու ու մտապահելու իմացական գործընթացները։ Լավ սովորելու համար եւ ընդհանրապես զարգանալու համար իմացական գործընթացները զարգացնելը շատ առաջնային է, բայց շատ հաճախ մենք մոռանում ենք դրան ուշադրություն դարձնել եւ կենտրոնանում ենք միայն քանակական գիտելիքներ տալու վրա։ 4 տեսակի 400 հարց ու պատասխանով այս խաղերը զարգացնում են նաև դրամաբանելու ու գրել կարդալու ունակությունները։ Դժվարանալու դեպքում ուղղորդող հարցերի օգնությամբ գտնում ճիշտ տարբերակները։ Մենք երեխային առաջադրանք ենք տալիս, բոլորը դեղին առարկաներ են։ Այսինքն ինքը այդտեղ օգտագործում է եւ իր հիշողությունը, եւ տրամաբանությունը, եւ բնականաբար զարգանում է արդեն խոսքը։ Գտի դեղին եւ թթու առարկաներ, Նախադպրոցականների մոտ սրանք զարգացնում են նաև կենտրոնացումը, երևակայությունը, ընդհանրություններն ու տարբերությունները գտնելու կարողությունները։ Որ պատկերն է նման եղևնու։ Սա որ պատկերն է։ Երանգյուն, չէ՞։ Երեխան պետք է կարողանա գլխին գնել էլի զուգորդելով պատկերը իր հիշողությունը։ Սա որ տարիքային խմբի համար է։ Սա 3-5 տարեկանների համար է։ Այս մյուսը դպրոցահասակ տարիքի երեխաների համար է, որն օգնում է առաջին դասարանցիներին հեշտ հաղթահարել ուսումնական դժվարություններն ու ամրապնդել դպրոցում ստացած գիտելիքները, իսկ իրենց սիրելի մուլտհերոսներից կազմված ժամանցային հարցերով սովորելու գործընթացը դարձնել հաճելի ու արդյունավետ։ Խելքի կտորին հաջորդել է խաղերով լի շուտով դպրոցը, կրթական ծրագրին մոտ թեմաներով։ Որպեսզի ավելի հետաքրքիր լինի, մենք մեջտեղում նաև ինքնակպչուններ ենք դրել, որոնք պետք է օգտագործեն առաջադրանքները կատարելուց։ Հա, այստեղ առաջադրանքներ կարող ենք մատիտով անել, կարող ենք ձեռքով անել։ Երեխաների սիրելի դարձած այս խաղերը մշակելիս գույնից մինչև պատկերի ընտրություն հաշվի են առել աշխատելով լոգոպեդների, մանկավարժների ու հոգեբանների հետ։ Յուրաքանչյուր տարիքային գույները ուրիշ ձև են անցնում երեխաները եւ ըստ դրա էլ բազմաթիվ նույնիսկ գրքեր կարդացինք, մինչև հասկանանք, թե ինչպես անենք, որ երեխաների համար ավելի ընկալելի լինի եւ պատկերները ավելի ճշգրիտ տեսնեն։ Հայալեզու զարգացնող այս խաղերի արտադրության գաղափարը Նելիին ու Իրինային են։ Միասին են մշակել ծրագիրն ու դիմել Իրիս բիզնես ինկուբատորին, անցել գործարարության ընդգրկուն կուրս ու ստացել դրամաշնոր։ Բիզնես պլանի մշակման եւ բիզնեսը զրոյից ստեղծելու բոլոր փուլերը անցանք, ստացանք դրամաշնոր, մի մասը դրամաշնոր, մի մասը փոխառություն եւ ստեղծվեց մեր խաղը։ Վերջին արտադրանքը նկարից, տառերից ու վանկերից կազմված փազլն է։ Սրանց օգնությամբ 3-ից 4 տարեկան երեխաները սովորում են կարդալ ու պատկերներ ստանալ, արդյունքում 4-ից 5 տարեկանում դառնում տարաճանաչ ու կազմում բառեր։ Առանցին կարողանում են տառերը կարդալ, բայց դժվարանում են միացնել մեկ բառի մեջ, շատ հաճախ են առաջին դասանցիների մոտ այդ խնդիրները լինում։ Ես դա սրակեսը կտակ։ Ես սա կտակ, պապ կտեսնի չա։ Յոպե, նայում է, որ իմանա։ Ծաղիկ, ծաղիկ, ծաղիկ։ Ծաղիկը չետո կգտնեք։ Մինչև ծաղիկի կեսը կգտնեն, պանրի, խոզի ու արջի վանկերն են հավաքում։ Արևի, ելակի ու իրենց սիրելի կենդանիների հետ կողք-կողքի շարում։ Գործընկերները նաև բարձր տարիքի երեխաների, անգամ մեծահասակների համար թեմատիկ խաղեր ստեղծելու պլաններ ունեն։ Մեր ամբողջ տեսլականը այն է, որ աշխարհի յուրաքանչյուր հայալեզու ընտանիք ունենա մեր խաղից, որովհետև միայն մեր երեխաներին կրթելով մենք կարող ենք ունենալ հասարակություն, որը կկառուցի վաղը մեր հզոր հայրենիքը։ Երեխաներին գաջեթներից կտրելու նպատակով ստեղծված այս խաղերը ներկայացված են Հայաստանի գրեթե բոլոր գրախանութներում։ Նարեվ Ոսկանյան, Ծաղկանուշ Միրզոյան, Մհեր Կիրակոսյան, Լուրեր։